բնակավայրերին բնակարանով ապահովել, որը պետությունը պարտքա պիտի վերադարձվի։ Հերիք ադանայի ողքի պես ազնվել։ Հերիք բարձրաստիճան մարդիկ ուտեն, դիզեն, թորների ծորներիններ ամբողջը կուտակեն, մեղքեն, մենք մի քիչ էլ թող մեզ փայանով։ Արի սուզոջան։ Է, չնկան, կարամ ասեմ, բայց չնկան եք։ Չի նկան, ինքը զապիսի անում։ Հանսահոսարը։ Դեկտեմբերին եք ապտեսա։ Իրանից շատ կոր եք, շնորհակալ եք, որ ուշ օգնություն մեր մոտ կիսականուշ չեն կար, ասիք էտի վերանորոք եք տակ մեզի, իրանք համաձայնեցին, հիմա է չենքը վերանորոք մեն, հեմ մոտ են անում, որ տան մեզ, հիմա մենք իմացանք, որ դա մերը չէ արդեն պաճավում։ Հա, իրար հետ եք սովորել։ Հա, նույն մանկատունն եք եղել։ Դուք որտեղ եք ամառ, որ մանկատունն եք։ Ես Լեննական եմ։ Բայց ձեր ասացիք ձեր անունը։ Գայանե Սահակյան։ Ձեր երեխաների ծելի ավարտած մանկատան շրջան ավարտներից բնակարանից։ Այսինքն հել 2001 թվի պետի ստանա։ 2003 թվի։ 93-ը ոչ մի անգամ նախարարություն պետությունը չիմացա, որ մեր մանկատան տղաներից մեկը իրան կախեց, որովհետեւ կապեցին այս օրեկուս բնակարան կտան, ամբողջ զմերը ինքը դրսերը թափառեց, տեսա որ արդյունքի չի ասնում, վերջնական իրան կախեց։ Դա եղել է միամիս առաջ, չէ, հետո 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 ամսի ուզում է Սմիրնով Ռուսլան, Սմիրնով Ռուսլան մահացնա կախեց, հա, իրան կախեց, գնա ինտերվյու։